Alaverdi քաղաքի համայնքի ղեկավարի Թեկնածու Արթուր Աբգարյանի նախընտրական շտաբը քարոզարշավի շրջանակներում 3 շքեղ համերգ էր կազմակերպել քաղաքի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցուն հարող հրապարակում։ Հրապարակում հավաքված մարդկանց բազմությունն անհամբեր սպասում էր Երևանից ժամանող սիրված երգի ջերկչուհիների։ Համերգային ծրագրի մեկնարկից 1 ժամ առաջ հրապարակն արդեն մարդաշատ էր։ Միջոցառմանը մասնակցելու էին եկել ավելի քան 3000 ալավերցիներ, քաղաքում գտնվող օտարազգի հյուրեր, երեխաներ եւ մեծեր։ Շնորհակալ եմ այս հյուրընկալ տրամադրության համար, այս ջերմության համար, որով դուք մեզ ընդունել եք այսօր, վստահ եմ այդպես էլ շարունակվելու է։ Ալավերդու քաղաքապետի Թեկնածու Արթուր Աբգարյանի հրավերով ալավերցիներին ողջունեցին եւ ելույթ ունեցան հայտնի կատարողներ Սիլվա Հակոբյանը, Սոնա Շագելդյանը, Նարեկ Մակարյանը, Սոնա Ռուբինյանը, Անահիտ Շահբազյանը, Ռուսլան Էլիազյանը, Էլա Տարունցը եւ այլ աստղեր։ Համերգը վարում էր սիրված հաղորդավարուհի Լուսինե Բադալյանը։ Մենք այսօր ընդհանրապես փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի ձեր տրամադրությունը բարձր լինի։ Հնարավորինս ուրախ երգեր են ընտրել մեր երգիչները եւ մենք ցանկանում ենք, որպեսզի դուք միշտ ժպտակ, միշտ այնքան տոնական տրամադրություն ունենաք, ամենաքիչը որքան որ այսօր։ Իսկ այս երեկոն կազմակերպել է շնորհիվ Ալավերդի քաղաքի քաղաքապետի Թեկնածու Արթուր Աբգարյանի, նրա հրավերով են բոլոր արտիստները եկել այստեղ, շնորհակալություն։ Եվ ես այս պահին սիրով ուզում եմ խոսքը փոխանցել Արթուր Աբգարյանի քարոզարշավի նախընտրական շտաբի պետ Արա Թովմասյանին։ Շնորհակալություն։ Բարի երկոս երեք ալավերդիներ, բոլորը գիտեք, որ հունիսի 7-ին կանալու է Ալավերդու քաղաքապետի հերթական ընտրությունները։ Մենք Արթուր Աբգարյանի ընկերները, համախոհները փորձեցինք այս օրերին ներկայացնել ձեզ նրա ծրագրերը, նրա տեսլականը մեր քաղաքի զարգացման և առաջիկա 4 տարիների անելիքների վերաբերյալ։ Վաղը քարոշության վերջին օրն է։ Խնդրում եմ մինչև գիշերվա ժամը 12:24 հետևեք Ալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերությանը և երեկոյան ժամային հատկապես դուք կլսեք ու կտեսնեք մեր ամփոփ տեսանյութերն ու խոսքը ուղված մեր համակարգակցիներին։ Ես ներողություն եմ խնդրում, որ նախապես հայտարարված այս համերգը կայացավ այսօր ոչ թե վաղը։ Երևի բոլորը տեղեկացված եք, որ մենք ուզում էինք այս համերգը կայացնել վաղը, քարոզարշավի վերջին օրը, բայց մեր գործընկերները, մեր օպոնենտները մեզնից ավելի առաջ էին դիմել նույն խնդրանքով համերգ կազմակերպելու, և նրանք ունեին առաջնայնություն և վաղը նրանք պիտի կազմակերպեն իրենց համերգը։ Այդ պատճառով մենք այսօր փորձեցինք ուրախացնել մեր համախոհներին և բոլոր ալավերցիներին։ Շնորհակալություն բոլորիցդ Արթուր Աբգարյանին աջակցելու համար։ Հուսով եմ նույն ոգևորությամբ հունիսի 7-ին ձեր ձայնը կտաք Ալավերդու ամենահեռանկարային երիտասարդ և իմ կարծիքով ապագա ամենաօրինակելի քաղաքապետին։ Շնորհակալություն բոլորիցդ։ Արթուր Աբգարյան։ Բարի երեկո, սիրելի ալավերդիներ։ Շնորհակալ եմ, որ այսօր ներկա եք գտնվում մեր այս միջոցառմանը։ Հուսով եմ այս միջոցառումները մեր քաղաքում էլ ավելի շատ կլինեն։ Շնորհակալ եմ ձեզ, սիրելի ալավերդիներ։ Մենք հաղթելու ենք միասին։ Ձեզ բարի երեկո եմ ցանկանում, սիրելի ալավերդիներ։ Շնորհակալություն նաև մեր ընկերներին, որոնք արդեն ելույթ ունեցան և դեռ պիտի ուրախացնեն ձեզ։ Ես միշտ ցանկանում եմ, որպեսզի ալավերցիները հաղթեն, որովհետև սա Հայաստանի ամենագեղեցիկ քաղաքներից մեկն է և այն պիտի ծաղկի, գեղեցկանա, դուք էլ պիտի միշտ ժպտաք։ Իսկ մենք ինչպես միշտ շատ ուրախ ենք, որ գտնվում ենք այստեղ, ամեն մի հրավերևեր ընդունում ենք այսպես սրտատրոփ մեծ ոգևորությամբ և գալիս ենք, որպեսզի ձեզ հետ միասին անցկացնենք գոնե մեկ օր։ Երեկոն շարունակվում է և վստահ եմ, որ մեծ հաճույքով այս պահին ծափողջուններով դիմավորելու եք ձեր սիրելի երգչուհուն Սիլվա Հակոբյան։
կարդ կադեր, բանի մատ գիտուն ու աշխատանքի ակտիվ մասնակից, նախընտրում եմ Արթուր Աբգարյանի առաջարկությունը, ցանկանում եմ նրան առողջություն աշխատանքի մեջ, հաջողություն, թող մեր այս Ալավերդի քաղաքը բարգավաճի, ոնց որ պետք է, որպես երիտասարդ, կադեր ես ընտրում եմ իրան։ Շատ լավ տպավորություն է, շատ գոհ ենք, շնորհակալ ենք, իրան Արթուր Աբգարյանն է հաջողություն ենք մաղթում, մեր ենգելսեցիներով, մեծ ակնկալիքներն է։ Ես հաջողություն եմ մաղթում Արթուր Աբգարյանին իր քարոզարշավի մեջ և շնորհակալություն եմ հայտնում, որ ինքը մեզ այսպես ուրախացնում է։ Մենք շատ շնորհակալ ենք Ալավերդիներս, որ այսպիսի Արթուր Աբգարյանի կողմից այս ուրախ երեկոն ենք անցկացնում։ Երևի մեր շնորհակալությունը մենք կշարունակվի, եթե ինքը այսօր մեր քաղաքապետը լինի։ Մենք շատ շնորհակալ ենք Իրանից ամեն ինչի համար և մենք շատ ուրախ կլինենք, որ այսօր ինքը լինի մեր քաղաքապետը։ Մենք բոլորս միաձայն շատ ուզում ենք, այդ ցանկությունը մեր մոտ կա։ Մենք շատ շնորհակալ ենք բոլորից։ Ամեն ինչ լավ է համերգը և շատ լավ է, ուրախ ենք, որ նմանատիպ համերգներ շատ լինեն Ալավերդիում։ Համերգային միջոցառման ավարտին Ալավերդիներին մատուցված անակնկալ է հիացրեց և աննկարագրելի ուրախություն պարգևեց մասնակիցներին, ամբողջացնելով շքեղ և աննկարագրելի երեկոն։ Հյուրերը ականատես է եղան շքեղ հրավառության, որի նմանը մինչ օրս Ալավերդիում չէր եղել։ Միջոցառումն ավարտվեց ներկաների բացականչություններով, ովքեր Արթուր Աբգարյան վանկարկելով իրենց շնորհակալությունն էին հայտնում քաղաքապետի թեկնածուից և նշում նաև, որ հաղթելու են միասին։ Շնորհակալություն ենք հայտնում Աբգարյան Արթուրից, մեր Ալավերդիների կողմից, որ մեզ ուրախացրեց, ուզում ենք մենք լավ քաղաքապետ ունենանք, որ մեր Ալավերդով մենք ուրախանանք, ամենընչում միշտ վերջնա մեր Ալավերդին, լավ քաղաքապետ ունենանք, մենք էլ ուրախանանք և բոլոր Ալավերդիններ, շատ շնորհակալություն։